Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասերյանն անդրադարձել է սահմանային կրակոցներին, նշելով, որ իրավիճակը հարաբերականորեն կայուն է։ Այո, կրակոցներ հնչել են, հնչում են, բայց դրանք թիրախային չեն։ Կրակոցների մասին, որոնք թիրախավորված են, մեր պաշտոնական լրահոսը հայտնում է։ Ըստ Ասերյանի, ադրբեջանական կողմը պատճառաբանում է, որ կրակոցներն իրենք չեն արձակում, բայց իրենք են, իսկ նպատակները կրակող կողմն ինքը կիմանա։ Մեր գնահատականով նպատակը զինծառայողների սահմանային բնակչության վրա ճնշում գործադրելն է, բայց փաստ է, որ մենք դրան ուշադրություն չենք դարձնում, շարունակում ենք մեր բնականոն ծառայությունը։ Նա պարզաբանել է, որ ուշադրություն չդարձնել, ասելով նկատի ունի, որ զինված ուժերը շարունակում է իր առջև դրված խնդիրների կատարումը։ Հայաստանի ազգային արխիվից Ադրբեջանին նյութեր տրամադրելու փաստով Հայաստանի քննչական կոմիտեում քրեական վարույթ է նախաձեռնվել։ Պետական դավաճանության եւ օտարերկրյա պետության ներկայացուցչի կողմից Հայաստանի ինքնիշխանության տարածքային անձեռնմխելիության եւ արտաքին անվտանգությանն ի վնաս տեղեկություններ հավաքագրելու հատկանիշներով։ Ըստ քննչական կոմիտեի ազգային արխիվի որևէ աշխատակից վարույթի շրջանակներում ձերբակալված կամ կալանավորված չէ։ Սյունիքի Մարգարիտը համարվող Գորիսում հայ-ֆրանսիական պատմության մեջ առաջին անգամ բացվեց հյուպատոսական գրասենյակ։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանի ձևակերպումն է։ Գորիսը Հայաստանի աշխարհաքաղաքականության սրտում գտնվող քաղաք է, որն առաջինը հյուրընկալեց Արցախից տեղահանվածներին։ Դեսպանը մի տեղեկություն էլ հայտնեց, որի մասին քչերն էին լսել։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունում Հայաստանի հետ համագործակցությունների համակարգողի պաշտոն է բացվել, որն ըստ Դկոյտնիի համարժեքը չունի այլ երկրների համեմատ։ Գորիսը քաղաք է, որը խաղաղություն է կառուցում տարածաշրջանում։ Գորիսը մի քաղաք է, որը միշտ եղել է խաչմերուկում եւ հենց խաղաղության կառուցմանն է միտված եղել քաղաքի ջանքը։ Գորիսը նորից կդառնա խաչմերուկ եւ մեր ներկայությունը այստեղ շատ կարեւոր է։ Հայաստանն իր հերթին բարձր է գնահատում Ֆրանսիայի աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ ժողովրդավարության հետագա ամրապնդմանը։ Երկկողմ եւ եվրոպական ձևաչափով Ֆրանսիայի ցուցաբերած օժանդակությանը Հայաստանի պաշտպանական կարողություններին եւ տնտեսական դիմակայության ամրապնդմանը։ Հայաստանի Հանրապետությունը չնայած արկա բոլոր մարտահրավերներին վճռական ջանքեր է գործադրում տարածաշրջանում տևական խաղաղության հաստատման համար, հիմք ընդունելով տարածքային ամբողջականության, ինքնիշխանության եւ սահմանների անխախտելիության սկզբունքը, որոնք փոխադարձաբար հարգելու հանձնառությունը Հայաստանը եւ Ադրբեջանը ստանձնել են Ալմատայի հռչակագրով։ Հայաստանի արտաքին գերատեսչության ներկայացուցիչը եւս մեկ անգամ հաստատեց, Հայաստանը պատրաստ է անհապաղ ստորագրել եւ հետագայում վավերացնել խաղաղության համաձայնագիրը։ Փոխարտգործնախարարը նշեց, մտահոգությունները հասցեագրելու ամենահստակ ուղիղ եւ կարճ ճանապարհը համաձայնագրի ստորագրումն ու վավերացումն է, որով խաղաղ համակեցության դարաշրջան կբացվի մեր տարածաշրջանում։ Ռուբեն Վարդանյանի փաստաբան Աբրահամ Բերմանը հայտարարություն է տարածել, որի հիմնական առանցքն այն է, որ ներկայացված չէ որևէ փաստարկ, որն ապացուցում է Վարդանյանին վերագրվող մեղադրանքը։ Փաստաբանի ձևակերպումները իհարկե զուսպ են, սակայն այն, ինչ նա արել է, արդեն աննախադեպ է։ Հատուկ ուշադրություն պետք է դարձնել մեղադրանքի ժամանակային շրջանակին։ Քրեական պատասխանատվությունը կարող է առաջանալ միայն այն գործողությունների համար, որոնք տվյալ անձը փաստացի կատարել է կոնկրետ ժամանակում ու վայրում եւ այնպիսի պայմաններում, որոնք հնարավոր են դարձրել կատարել տվյալ արարքները։ Այս գործում կարևոր է հստակ տարբերակել ամբաստանյալի անձնական պատասխանատվությունը հավաքական կամ երրորդ անձանց արարքների համար պատասխանատվությունից։ Հակառակ դեպքում դա կհակասի քրեական իրավունքի հիմնարար սկզբունքներին։ Այն վկայում է, որ մեղադրանքը հիմնավոր չէ եւ մեղադրանքը սպասարկող հաստական տվյալներ, իրական իրադարձություններ ուղղակի գոյություն չունեն եւ նշեմ, որ փաստաբանը եւս ուշադրություն է հրավիրում այն հանգամանքին, որ այստեղ անհատական պատասխանատվության սկզբունքն է խախտվում, այստեղ օգտագործում են հավաքական դեպքեր, իրադարձություններ։ Փաստաբան Սիրանուշ Սահակյանը դարձյալ անդրադառնում է օրեր առաջ հրապարակված Վարդանյանի մեղադրական եզրակացության 200 էջանոց հատվածին։ Ասում է, այստեղ Արցախի հանրապետությունը, որտեղ ապրում է մոտ
150,000 հայ որակվում է որպես հանցավոր կազմակերպություն, իսկ Ռուբեն Վարդանյանի հայկական ծագումը բացառապես որպես մեղքի հիմնական ապացույց է ծառայում։ Հետադարձ քրեականացվում է քաղաքական միավորը, որը տասնամյակներ շարունակ ներգրաված է եղել ԵԱՀԿ Մինսկի խմբի բանակցություններում։ Ռուբեն Վարդանյանը պատասխանատու է համարվում այն իրադարձությունների համար, որոնք տեղի են ունեցել նրա Արցախ ժամանելուց մինչև 30 տարի առաջ։ Ընդ որում որևէ ապացույց չկա, որ նա թեկուզ նվազագույն առնչություն է ունեցել առաջադրված մեղադրանքներին։ Ըստ էության մեղադրանքում գնահատականներ են տրվում հենց Արցախի ինքնորոշմանը եւ դրա հետևանքով պետական կառույցների գործունեությանը եւ հասարակության գործունեությանը ինքնորոշված հանրապետության շրջանակներում եւ ստացվում է, որ կոլեկտիվ գործունեությունը, որը պաշտպանված է միջազգային իրավունքի ներքո, հանգեցրել է անձերի անհատական պատասխանատվության, ինչը անթույլատրելի է։ Իդեպ ըստ Բերմանի հայտարարության մեղադրանքի կողմից ներկայացված նյութերի վերլուծությունը վեր է հանում իրավական մի շարք լուրջ խնդիրներ, որոնք պահանջում են դատական մանրակրկիտ քննություն։ Պաշտպանությունը շեշտում է ենթադրյալ արարքների եւ դրանց իրավական որակավորման միջև համաչափության սկզբունքի խիստ պահպանման անհրաժեշտությունը։ Ինչը կարելի է ձեռք բերում առաջընթաց համարել հայ-ադրբեջանական բանակցային գործընթացներում։ Այդ երկիրը շարունակում է կրակել Հայաստանի գյուղերի բնակիչների տների վրա։ Եթե համաձայնեցված է գնում եք խաղաղության, ինչու է կրակում։ Քանի դեռ վերջնական չենք հանգել խաղաղության, չենք ստորագրել եւ ձեռք չենք սխմել, էսկալացիայի վտանգը կա։ Ինչու են կրակում, չեմ կարող ասել։ Լավ, ինչը ստիպեց հայկական կողմին քննարկվող երկու կետերի շուրջ Ադրբեջանի հետ համաձայնության գալ։ Ինչու օրինակ Հայաստանի առաջարկները Ադրբեջանը չընդունեց, իսկ Հայաստանը համաձայնեց։ Ինչի ենք մենք դրա մասին իմանում Բաքվից։ Եվ երկրորդը, Ադրբեջանը չպատասխանեց, դուք ընդունեցիք ադրբեջանական շարադրանքը։ Եկավ մի պահ, երբ մենք մտածեցինք, որ հետագա ուրեմն բանակցությունները մնացած քննարկվող ձևակերպումների շուրջ քիչ հավանական են, որ կտան ուրեմն ցանկալի արդյունքներ եւ կստացվի մի իրավիճակ, որ հետագա քննարկումները, որոնք կրկին աղոտ հեռանկարով քննարկումները, ուրեմն հարցականի տակ կդնեն արդեն իսկ համաձայնեցված շատ էական ուրեմն ձևակերպումները եւ այդ պատճառով նաեւ մենք վերջին գործողությունը, որ արվել է, մենք հայտնել ենք վերջին տարբերակի, վերջին առաջարկի շուրջ մեր ուրեմն համաձայնության մասին։ Ու հենց այստեղ էր Միրզոյանը կանխատեսեց, որ ընդդիմադիրների միջև լեզվակռիվ ու վեճ է հասունանում։ Դուք ներկայացնում եք մի քաղաքական ուժ, որը 1918-20 թվականներին ինչքան ուժ ուներ, ինչքան հնարավոր էր վատ պայմանագրեր կնքեց, Ալեքսանդրապոլի պայմանագիր, չգիտեմ, հիմա դուք էլ եկեք չկռվենք, դուք չունեք փաստարկ եւ խոսալու տեղ։ Միրզոյանն այնուամենայնիվ եւս մեկ անգամ կրկնեց, որ բանակցային գործընթացում Ադրբեջանը շարունակում է իր դիրքորոշումն ու բազմաթիվ նախապայմաններ ներկայացնել։ Դուք հարցնում եք երբեն մեր 240 կիլոմետրը կամ այս կամ այն կտորը վերադարձվելու կամ Ադրբեջան տալու է, թե չի տալու։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ այն հիմքը, որ մենք վերցրել ենք Ալմաթայի հռչակագիրը եւ Խորհրդային Միության փլուզման պահին եղած սահմանները, այդ սկզբունքը բոլոր հարցերին պատասխանում է, ենթադրվում է, որ գծելով գնալու են մարդիկ ուրեմն Ալմաթայով ենթադրվող սահմաններով եւ այն կետը, որ կլինի ադրբեջանական, բայց կլինի մեր վերահսկողության ներքո, ենթադրաբար պիտի վերադարձվի Ադրբեջանին, այն հատվածը, որը Հայաստանի սուվերեն տարածք է, բայց գտնվում է Ադրբեջանի վերահսկողության ներքո, այս պայմանությամբ պիտի վերադարձվի Հայաստանին։ Տարբեր ձևաչափերով հայ-թուրքական հանդիպումներ են տեղի ունենում։ Միրզոյանը հայտնեց, որ չունենալով պաշտոնական դիվանագիտական հարաբերություններ Թուրքիայի հետ, երկու երկրների միջև ավելի շատ ակտիվ եւ գործուն երկխոսություն կա։ Միրզոյանի ձևակերպմամբ, սակայն, լավ կլիներ, որ այդ երկխոսությունը շոշափելի արդյունքներ ունենար գետնի վրա։
Իրանի գերագույն առաջնորդ Ալի Խամենեին հայտարարել է, որ Ամերիկայի առաջարկները միջուկային բանակցություններում հակասում են Իրանի հիմնական սկզբունքներին, ընդգծելով մենք կարող ենք դիրքորոշման կարևորությունը։ ԱՄՆ նախագահ Թրամփը պահանջում է ամբողջական արգելք Իրանում ուրանի հարստացման վրա, ինչը Թեհրանը դիտում է որպես կարմիր գիծ։ Դիրքորոշումների տարբերության պատճառով բանակցությունների նոր փուլը հարցականի տակ է։ Վրացական կողմը Հայաստանի հետ սահմանին կուտակված բեռնատարների խնդրի լուծման նախնական փաթեթ կներկայացնի Վրաստանի գյուղատնտեսության նախարարը կայցելի Հայաստան իր հետ բերելով վրացական սահմանին կուտակված ու արտահանմամբ զբաղվող բեռնատարների խնդրի լուծման նախնական փաթեթ։ Այս մասին հայտարարել է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Հուսով եմ, որ լուծում կգտնենք, որովհետև այն իրավիճակը, որ մենք ունենք, շատ վտանգավոր է մեր բիզնեսի, գործարարների, խաղողագործների, կոնյակագործների համար, նշել է նախարարը։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուն նախագահ Պուտինի հանձնարարությամբ երկրորդ անգամ վերջին ամիսների ընթացքում այցելել է Փհենյան, նա կհանդիպի Կիմ Չեն Ինի հետ քննարկելու ռազմավարական գործընկերության պայմանագրի որոշ կետերի իրականացումը։ Շոյգուի խոսքով երկու երկրների գործակցությունը զգալիորեն ամրապնդվել է անցյալ տարի ստորագրված համաձայնագրից հետո։ Ամերիկայի ներքին անվտանգության նախարարությունը Լոս Անջելեսում իրականացրել է երկրորդ խոշոր ռեյդը երկու շաբաթվա ընթացքում միջազգային կազմակերպված հանցավորության դեմ, այս անգամ թիրախավորելով հայկական հանցավոր խումբ։ Fox News-ի հաղորդմամբ խմբի անդամները մեղադրվում են ավելի քան $30 միլիոն հափշտակության մեջ, փոքր բիզնեսի օգնության եւ COVID դրամաշնորհների հաշվին։ Գլխավոր կասկածյալը հայաստանցի ծագմամբ ձերբակալվել է հատուկ գործողության ընթացքում։ Ըստ քննիչների նա ղեկավարել է կեղծ ընկերությունների միջոցով պետական միջոցների հափշտակելու սխեման։ Ձերբակալվել է 14 մարդ, գողացված գումարների մի մասը փոխանցվել է Հայաստան, ինչը բարդացնում է հետագա հետաքննությունը։ Մոսկվայում Յարոսլավսկի երկաթուղային կայարանի մոտակայքում մի խումբ տղամարդիկ առևանգել են հայ գործարար Արեգ Շեպիխինին։ Վերջինս օգնության է կանչել անցորդներին եւ խնդրել զանգարել ոստիկանություն։ Նա Instagram-յան էջում մի քանի տեսանյութ է հրապարակել, որոնցում վիրավորել է չեչեններին, Ալլահին եւ Ղուրանը։ Դրանից հետո չեչեն բլոգերները պահանջել են գտնել տղամարդուն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Արամ Ղազարյանը նշանակվել է ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ։ Արամ Ղազարյանը հունիսի 2-ին տեղեկացրել է, որ հրաժարական է տալիս Լոռու մարզպետի պաշտոնից եւ դադարեցնում իր քաղաքական եւ կուսակցական գործունեությունը։ Մեր երկրում աշխատանքային իրավունքները ոչ միշտ են պաշտպանված, չձևակերպված աշխատողների թեման դարձյալ ասպարեզում է։ Պետական եկամուտների կոմիտեն հայտարարեց, որ միայն ապրիլ ամսին բացահայտվել է չձևակերպված աշխատողներ պահելու 70 դեպք, 20 տնտեսվարող տուգանվել է մոտ 50 միլիոն դրամով։ Պետական եկամուտների կոմիտեն տեղեկացնում է, որ շարունակվում են հսկողական աշխատանքները վարձու աշխատողի չձևակերպման դեպքերի բացահայտման ուղղությամբ։ Վարձու աշխատողին աշխատանքի ընդունելիս հարկվճարողը պարտավոր է ապահովել աշխատանքի ընդունման մասին անհատական իրավական ակտի ընդունումը կամ գրավոր պայմանագրի կնքումը, իսկ նոր աշխատողի համար սահմանված ժամկետում հարկային մարմին պետք է ներկայացնել գրանցման հայտ, կամավոր աշխատողի դեպքում նրա հետ պետք է կնքել կամավոր աշխատանքի մասին պայմանագիր։ Իրավական տեսանկյունից չձևակերպված աշխատողը չի կարող պաշտպանել իր իրավունքները։ Հարկային օրենսգիրքը խիստ պատասխանատվություն է սահմանում յուրաքանչյուր չձևակերպված աշխատողի համար, ենթարկելով 250,000 դրամի չափ տուգանք։ Հիմնական պատճառը դա բարձր հարկերն են, որոնք գործատուն ստիպված է վճարել աշխատողի համար եւ հիմնական նաեւ ստվերում աշխատելու պատճառը դա է, որ նաեւ աշխատողին ձեռք չտալիս, որ բարձր ամեն դեպքում այդ 20 մոտավորապես 25% հարկերը գործատուն նախընտրում է չվճարել կամ դրա ինչ որ մի մասը դա աշխատողին, եթե համաձայնվում է, աշխատողն է չգրանցվելուն։ Չձևակերպված աշխատանքը վնասում է ոչ միայն անհատին, այլև նաև պետությանը։ Գրանցված աշխատողն ունի արձակուրդի իրավունք, աշխատանքից ազատվելու հետ կապված եւս կան բազում իրավական կարգավորումներ։ Իսկ արդեն ստվերային աշխատողը դուրս է մնում կենսաթոշակային համակարգից, չի մասնակցում բյուջեի ձևավորմանը, սակայն մասնագետները նկատում են, որ առավել հաճախ աշխատողն ու գործատուն համատեղ են խուսափում գրանցումից։ Շատ աշխատողներ, մանավանդ եթե նրանք ցածր են բարձրատրվում, գերադասում են այդ հարկը, այսպես ասած, որը պետք է փոխանցվի համապատասխան մարմիններ, նաև կենսաթոշակային ֆոնդ եւ այլն, իրենք ստանան այդ պահին արձերն կամ քան ուրեմն կատարեն իրենց հարկային պարտավորությունները։
Ավելի հաճախ ըստ մասնագետների արտաժամկետ աշխատանքային հարաբերությունների դեպքում հիմնականում աշխատողը չի ցանկանում գրանցվել, սակայն սա գործատուին չի ազատում պատասխանատվությունից, իսկ գործատուների գրանցումը շրջանցելու պատճառները շատ են։ Գրանցված աշխատող ունենալու դեպքում նախ գործատուն չի կարող այսպես ամիսը մեկ հանել մի աշխատողին, ընդունել նոր աշխատողի, այսինքն կողմերը ձեռք են բերում իրավունքներ եւ պարտականություններ, որոնց դեպքում գործատուն ունի մի շարք պարտականություններ, այդ թվում առողջ եւ անվտանգ աշխատանքային պայմաններ ապահովելու, աշխատողին աշխատանքային սահմանված ռեժիմ ապահովելու, արտաժամի աշխատանքի համար վճարելու, գիշերային աշխատանքի համար վճարելու, այդ ամենը համապատասխան ձևով ուրեմն ձևակերպելու, արձակուրդի, վերջնահաշվարկի Մասնագետների դիտարկմամբ թերևս բավարար գիտելիքներ ունենալու բաց կա, հորդորում են աշխատավայր ոտք դնելուց առաջ զինվել սեփական իրավունքների վերաբերյալ տեղեկություններով։ Դպրոցներում քննական շրջան է այս օրերին գիտելիքի ստուգում են անցնում 4-րդ, 9-րդ եւ 12-րդ դասարանցիները։ Մասնագետները հուսով են գոնե այս տարի լավ արդյունքներ կլինեն։ Գաղտնիք չէ, որ վերջին տարիներին դպրոցականների կրթության որակը առանձնապես չի փայլում։ Կրթության ոլորտի փորձագետներն են ահազանգում Հայաստանում համատարած անգրագիտություն է տիրում։ Տարական դպրոց ավարտելուց հետո 4-րդ դասարանից եւ հետեւաբար 5-րդ դասարան, եւ որ արդեն առարկայացանկը լայնվում է աշակերտների մոտ, մենք հստակ տեսնում ենք, որ երեխաները պարզ ընթերցանության հետ կապված խնդիրներ ունեն, տեքստը կարդալու եւ հասկանալու խնդիրներ կա։ Թեև կրթական գերատեսչությունից վստահեցնում են ցուցանիշների բարելավում է նկատվում, այդուհանդերձ ուսուցիչները հակառակն են պնդում, ասում են նշանակված գնահատականները իրականությունը չեն արտացոլում։ Անգրագիտության մակարդակը բարձրացել է վերջին ժամանակներս, ու դա ունի իր պատճառները, մասնավորապես այս նոր չափորոշչով գնահատման համակարգը, չէ, որ մենք օրինակ բանավոր բաղադրիչից չենք կարողանում գնահատական նշանակել։ Գնահատականը նշանակում են գրավոր աշխատանքների հիման վրա, իսկ գրավոր աշխատանքները երեխաները վարպետորեն արտագրում են։ Համակարգային մեծ աղետալի վիճակ է նաև գնահատման համակարգում։ Մասնագետներն ասում են, ուսուցիչները շատ հաճախ ընթառաջում են երեխաներին բարձր թվանշաններ նկարում, բայց արի ու տես, որ արդյունքում կորում է երեխաների սովորելու մոտիվացիան։ Հետաքրքիր չի երեխային դպրոց սովորել։ Գումարը ծնողներն են, ընդհանրապես ջանք չեն ներդնում, ես սա ամենայն պատասխանատվությամբ ասում, ծնողները 60-70%-ին հետաքրքիր չի իրենց երեխան սովորում է թե չէ։ Ուսուցչուհին նաև քիմիա առարկայի նկատմամբ հետաքրքրության պակաս է նկատում։ Աշակերտները խուսափում են այս առարկայից դժվարամատչելիության պատճառով։ Ծրագրերը բարդ են, նորմալ դասագիր չկա։ Մենք մի ամբողջ տարի 10-րդ դասարանում առանց դասագիր դասավանդել ենք, դեռևս ոչ մի երաշխավորված դասագիր չկա, հույս էլ չկա, որ կլինի։ 11-րդ դասարանը նոր չափորոշչային ծրագիրը մտնում է, համապատասխան դասագիրքը չկա։ 7-ից 9-րդ դասարանների դասագրքերն էլ Աստված բարին կամենա։ Կրթության փորձագետը խնդիրը խորքային է համարում ու նկատում կրթական ցենզի անկումը անհապաղ կանխել է պետք, չի կարելի մատների արանքով նայել գիտելիքին, հորդորում է ծնողներին զգոնություն ու գերպատասխանատվություն ցուցաբերել սեփական երեխաների ապագայի նկատմամբ, միաժամանակ վկայաբերում միջազգային փորձը։ Էստոնիայում օրինակ, եթե աշակերտը դպրոց է հաճախում տնային աշխատանքները չկատարած, ծնողը ենթարկվում է վարչական պատասխանատվության։ Դստում այլ է սի։ Սի վտանգավոր ամեն պահի հոп Նուբարաշենում վերջերս նորոգված ճանապարհն է, որը Երևանը կապում է Արարատի մարզին մի քանի գյուղերին։ Ասֆալտած ու շահագործված ճանապարհն իսկական պատուհաս է դարձել վարորդների համար, հաճախ դառնալով վթարների պատճառ։ Ես կասեմ ահավոր ճանապարհ է։ Ամեն օր մի քանի սանտիմ ճանապարհը փոսերը նստում են։ Հսկայական ճաքեր ու մեծ փոսեր են առաջացել, այստեղ նաև լուսային փարոսիկներն ու ցուցանակներն են բացակայում։ Եթե այս ճանապարհը չվերանորոգվի կարճ ժամանակում, Նուբարաշենից դեպի Արարատի մարզ, Բարսրաշեն, Ջրաշեն, Զովաշեն, մի քանի գյուղերի հետ կապը ամբողջությամբ կխզվի։ Վարորդները Նուբարաշենի թաղապետի քաղաքային իշխանության ուշադրությունն են հրավիրում, որպեսզի ընկերությանը պարտավորեցնեն վերացնել առաջացած խնդիրները, ապահովելով վարորդների անվտանգությունը։ Այս բիտոնը հա։
Հունիսի 5-ին 37-ամյա Կարենը Ֆորդ Տրանզիտով Երևան-Գյումրի ճանապարհին բախվել է հյուսիս-հարավ նոր կառուցվող ճանապարհին տեղադրված երկաթե պատնեշներին, ապա բետոնե պաշտպանիչ քարերին ու բռնկվել։ Վարորդը կարողացել է ժամանակին դուրս գալ մեքենայից, որում առաջացած կրակն ու ծուխը տեսանելի էր մի քանի 100 մետրից։ Փրկարար ծառայության աշտարակի շրջփրկարարական ջոկատի շրջփրկարարներն են մարել կրակը, սակայն մեքենան ամբողջությամբ վերածվել է մոխրակույտի։ Տեղում էին ոստիկանության, բարեկային ծառայության, Արագածոտնի մարզիկ ու Մարտակի առաջին վաշտի պարեկները։ Ավտոմեքենան օգտագործում էր որպես ծաղիկներ տեղափոխելու համար։ Վարորդն էլ Արագածոտնի մարզի բնակիչ է, ով իմ տեղեկություններով ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է սթափ։ Հունիսի 4-ին Արմավիրի Ծաղկունք գյուղի գլխավոր փողոցում բախվել են Մերսեդեսը եւ Լադա Պրիորան։ Հավաքվածները հայտնել են, որ տուժածներ կան, այդ թվում երեխա։ Մեքենաները հայտնվել էին ճանապարհի մեջտեղում, սակայն պարեկները ուշանում էին։ Եվ Հրազդան քաղաքում հուշարձան է վանդալիզմի ենթարկվել, դեռևս անավարտ այս հուշարձանի պատերին խզբզոցներ են, մոմակալներն ամբողջությամբ պահպով են լսված, պատկան մարմիններն ու նաև քաղաքացիները պետք է հոգ տանեն հուշարձանի բարեկարգման մասին, տեսախցիկներ են պետք տարածքը վերահսկելու համար։ Բարձի թողի վիճակ է, ահա որ վիճակ է, դա պետք է առաջին հերթին ուզի Կոտայքի մարզպետին, Հրազդանի քաղաքապետին, Կրթության, գիտության, մշակույթի նախարարին